Պարոն վարչապետ, երբ դուք հայտարարում եք, որ ձեր որդիական խոնարհումն եք հայտնում այդ ցանկը ստորագրած հոգևորականներին, ցանկին ծանոթ եք, այնտեղ օրինակ Նավասարդ arczepiskopos Կճոյանն է, Առաքել arczepiskopos Քարամյանը, Վազգեն Միրզախանյանը եւ այլ հոգևորականներ, դուք տեղյակ եք նրանց մասին, օրինակ ինչ հրապարակումներ կան մամուլում, նույն Նավասարդ Կճոյանի հետ կապված այդ բենթլիների օֆշորային պատմությունը, անմեղության կանխավարկած իհարկե պահելով Առաքել arczepiskopos Քարամյանի զավակ ունենալու մասին հրապարակումները, իդեպ գուցե նաև ճանաչեք, Վազգեն Միրզախանյանի հետ կապված հրապարակումները, այսինքն ձեզ համար ընդունելի է սրբության սրբոց մայրաթորը ազատագրել այն անձանցով, որոնց մասին էլ կուսակրոնության ուխտը խախտելու վերաբերյալ տեղեկություններ կան։ Ես ասել եմ, որ մեր սրբության սրբոց մայրաթոր Սուրբ Էջմիածինը ազատագրելու գործին կարող է մասնակցել հայաստանյան առաքելական եկեղեցու ցանկացած հետևորդ, ով մկրտված է եկեղեցում, եւ դա վերաբերվում է բոլոր քաղաքացիներին, եւ բոլոր քաղաքացիների մեջ կարող են լինել բազմաթիվ քաղաքացիներ։ Ես մի րոպե Եվ ես շատ կարևոր եմ համարում, որ այդ թվում ես բոլոր քաղաքացիների անձնական գործերը չեմ ստուգում, ինչ վերաբերվում է ձեր ասածին, ես առաջ եմ քաշել այն օրակարգը, որը վերաբերվում է հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգմանը, եւ մենք պետք է գնանք այդ բարենորոգման ճանապարհով։ Որևէ հարց հնարավոր չէ լուծել առանց բարենորոգման ճանապարհով անցնելու, եւ ես ողջունում եմ ցանկացածի պատրաստակամությունը այդ բարենորոգման ճանապարհով անցնելու։ Եթե հիմա դուք հարցնեք, հիմա Կտրիչ Ներսյանն էլ կարող է մասնակցել այդ բարենորոգմանը, ես կարծում եմ, որ ինքը իր մասնակցության բոլոր շանսերը սպառել է, եւ նա պետք է ուղղակի ազատի մեր սրբության սրբոց մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ես ասացի արդեն, որ բարենորոգման հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցու նորոգման օրակարգն է դրված սեղանին, եւ այդ նորոգման օրակարգը պետք է իրականացվի, եւ ես ողջունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր պատրաստ են այդ նորոգման օրակարգին մասնակցություն ունենալ, աջակցել այդ նորոգման օրակարգին, որովհետև եթե այդ նորոգման օրակարգը տեղի ունեցած լիներ, այդ բոլոր խնդիրները, որոնք մենք այսօր քննարկում ենք, այդ խնդիրների առնվազն մեծ մասը տեղի չէր ունենա, գոյություն չէր ունենա։